ունեմ հիանալիս փյուրքա ընկերներ, դաշնակցական, հնչակցական, ինչ ուզում ալնի մար, կապ չունի, կարգին մարդ լինի, բայց ասենք մեծամասնությունը թե հավաքվում են ու մեկ ամեն, դուք չեք տեսել ես նույնիսկ ժամանակ 2019-ին, 2020-ին, որ գնացել էին Ժնև, մնև հավաքվել են ակնոստերով, ասենք փոքր հիմար միրուկներով, ազգանունը անպայման Ղասապակ Քուկչողլյան, արա գնա ազ թուրք չես սիրում, գնա ազգանունդ փոխի ուրոտ, ի՞նչ Ղասապակ Քուկչողլյան, նորմալ ազգանուն չես կարա ունենաս, ասենք Սարգսյան, Սահակյան, Թովմասյանը չի չէ, в крайнем случае. Ха, ха. Аз тебе ничи, аз не ничи чес похом, а бозу бозинян, эсэс и минча, делос ми, ай чё, адика адика че, адика поза гуйне, адика гнешенаки, инче гнешенаки, адика горше, асма горше, асма чес горшуцюн ану мара. Горшуцюн ми ара, ми хосков. Лав, лав хосазин ха верчум асем у гнам. Ес горду. Ес асем ес вол встаем вол энти мартен хетак крвети. 29 կամ 30-ին ես էլ եմ ընտեղ լինելու, համել կհանդիպեմ։ Անժելա ջան, մի հատ էլ բան կա, ես ճոգել եմ, առաջ որ ներկայացնում էինք, պետք է առաջարկենք, որ ես ներկայացնեմ, հիմա պիտի հորդորենք, մի հատ էլ եմ հորդորեմ ու գնամ։ Ես ասեցի, որ բարև ձեզ իմ սիրելի հորդորվող, արա ո՞նց եմ սիրում, հասարակություն, կոմենտ ուզում գրի, լավ կոմենտա թողենք գրի, ու լատինա տարջի, ես էլ էստեղ եմ գարտում, արա մեն տեղ է գարտում։ Հա, ուրեմն ես հարգելի, ուրեմն մտնում եք Տոմսարկը, այեմ, գտնում եք պատվախա, այդ պատվախը ընդհանուր անուն է, ֆիլմը ուրիշ վերնագիր ունի, բայց պատվախարի մեջ այդ հիանալի ֆիլմն է, որ դուք չեք տեսնելու ուրիշ ոչ մի տեղ, ոչ մի անգամ, մտնում եք այդ հենց հիմա պատվիրում եք, որպեսզի գաք, ես ձեզ դահլիճից տերեմ, ոչ թե այս հենց տեսնեմ, տելեպատ ձևով, մենք պայմանավորվեցինք անգրել։ Այո, եւ այստեղ մեկ էլ շատ լավ է, նկարում են, գցում են YouTube, իրենք ոնց են մտնում YouTube-ից գիտեի, հա, այդ ինքն է ասում, խոսքի մեջ, դա իրանք գրանք տեսնեն։ Ինքը իրան նկարում է, ոնց է ինքը մտքում YouTube։ Հետո ինքը, ասենք, իր երեխան մտածել է գցի հանձնի որփանոց, որտեղ չի կարում, թե գցի YouTube։ Գցել է YouTube, չկա YouTube-ը գտած երեխեք, որ հիմար երկում են։ Այդ ինքը գրնոյի երեխան է, հա։ Գրնոյի ու Արա Գայուշի երեխան։ Մի հարց է, հա, մեկ հարց է մեր այդ տարիները համակարգել, այսինքն չէ պատանեկական տարիներ, բայց ես ասեմ Ոզնիների այդ ներկայացումները Ես ասեմ, առաջինը առաջինը որ մենք սարքեցինք Աման, ինչպես ասած դերը լույսը, հա։ Առաջինը որ սարքեցինք դեր կար, երկրորդը Փարիզից սարքեցի, բերեցի, ցույց տվեցի, ամառեր են գնում ու ամառը կար, բայց այն մյուսը ես հիշում եմ, միացած գեղեցիկ պատկեր, ամեն ձևը տենց ֆիլմ կար, ամեն ձևը մոնտաժեցինք, ճիշտը շուտ էր նկարած, դա ուրեմն արդեն դեկտեմբերի սկիզբն էր, նոյեմբերի վերջն էր, ես հեռուստատեսում միացեցի քաղաքը մութ, հետո տեսա, որ լույսորը այդ բոլոր տեղերում այդ որտեղ որ մեքենա փողոցում բաները միացրած, ակումուլյատորները բաներում էլի, ի՞նչ անուն են, որ ապրանք էին ծախում, որ սեղանիկներ, սեղանիկները չէ, հատուկ տեղ է, ի՞նչ է, որ տենց տեղ կար, յարմրկա, հա, յարմրկում սաղ դրած, տենց նայում էին, հետո կասետները, բաները, բայց ես դες հին բաների մասին չեմ սիրում խոսել, էլի, հա, այսինքն չէ, ի՞նչ էի ուզում ասել, որ անգամ այդ վիճակում այդպեսի ներկայացումներ, բան ես ես ամեն դեպքում այդպես զգացողությունը, որ ես ամեն ինչ ես դուրս են գալու, վստահ եմ դուք էլ, հիմա ի՞նչ, ես իմ մասին չեմ ուզում խոսել, ձեր մասին ես ուզում խոսել, ի՞նչ զգացողություն եք հիմա, ես կարծում ավելի ասեմ, պետք է ասեք դե մի ասա, բայց ինչ-որ ողբերգական բանի մեջ ենք, էլի ազգովի, սենց գնում ենք, այ սենց գլուխները թափտալու կախ, ինչո՞ չենք տեսնում, չենք ուզում, չենք ուզում, սենց գնում ենք։ Անժելա ջան, մարդու տխրությունը այնպեսի բան է, որի վրա ես չեմ կարող կատակել։ Սա տխրություն չի, ասենք եթե մարդը զոհ է, իրանց տանը զոհ կա, եթե մարդը զոհվածի ծնող ա եղբայրակույրը, ես դրա վրա ոչ մի խոս չեմ ասում, մեր ժողովուրդ ընդհանրի մա ես վիճակում ա, մեր ժողովուրդը ես եմ, դու ես, կաթողիկոսնա, բոլոր նախագահներն են, արվեստագետներն են, բոլորն են ժողովուրդը, այտենց բան չկա աշխարհում, որ ինչ-որ միտեղ միած ժողովուրդը ապրում, միտեղ էլ նստած ա, ամենայն դեպս մեծ մաս այդ բանը, դիմադրություն այդ բանը, դե ես գիտեմ, որ մարդիկ տխուր են, մարդիկ մտահոգ են, մարդիկ բան են, եւ ի՞նչ եք դուք, ի՞նչ եք զգում, տեսնում, չգիտեմ, ես տեսնում եմ, որ ես չեմ էլ կարողանում զրուցել շատերի հետ, ես ջանում եմ ուրիշ թեմաներից խոսել, բայց այդ ուրիշ թեմաներով բերել մի հատ ուրիշ բանի, որ գուցե ինչ-որ ձևով փորձեմ ես մարդուն ինչ-որ մի բան հասկացնել կամ լսել, թե ինքն ինչ կասի, որովհետև երբ որ միանգամից սկսես մոտենալ, ասենք պատկերացնում եք, հիմա ներկայացում անել, ես ուրիշ բան ասեմ,
Այս որ հիմա այդ կոտորածի մասին ֆիլմեր են նկարվել, չէ՞, այսքան բանը խոսացվել, որ այդ ժամանակներն ուսումնասիրելու են 10-ը, ոչ թե դրանից առաջ, Թալյաթը, Էնվերը, դրանից առաջ Համիդը, ամեն ինչը հիմա երկար տարիներ, մի 100 տարի ուսումնասիրվում է, եթե ուզում եք իմանալ ոնց եղավ, նայեք թե հիմա այ հիմա լնում է։ Հիմա ալնում, հիմա նայեք, այ տենց ալնում, այ սենց ալնում կոտորածը, այ սենց ալնում, երբ որ հիմա ասաց գրնոն, ասենց մտնում է, հավատում է, որ մենք YouTube-ում, մենք կրում ենք, մենք ջարդում ենք, երբ որ ես մյուս բյուջետնիկ արվեստագետը կամ գիտնականը կամ քաղաքական գործիչը ելնում ասում է, մի օր առաջ պիտի գնան, մյուսը ելնում ասում է Պուտինն է մեղավոր, մյուսը ելնում ասում է Ուկրաինան է մեղավոր, մյուսը ելնում ասում է Ադրբեջանը, մեզ ծախեցին, մեզ տվեցին, բա տեղ է տենց ալնում, տենց ալնում, մյուսներ ելնում ասում է, մենք պիտի միանանք Արավում, հետո երմտ քեզ նայ վրետ նայ, մյուսը հելնում ասում Արցախը երբեք չի լինելու, մեկն ասում է լինելու է, մեկն ասում է, այ սենց հալնում կոտորածը, այ սենց եղել է, ես հիմա անուններ չտամ, թե ովքեր են եղել, ովքեր են համագործակցել, ովքեր են գյուղերում մարդկանց համոզել, որ երի թուրքերին գնալ դրանք անեն, ես հիմա, ես ներկայացում եմ այդպես հատվածել ունեմ, որ այն հայերի մասին, որոնք տեսնում էին ոնց են հայերին կոտորում, իրանց դեռ չէին կոտորել, մի քիչ ավելի ունեն որ խավներ, մի քիչ ավելի հեղափոխական դրամադրված խավներ, ոնց էին ցույց տալիս, մեն այո ջարդեք այս դավաճաններին, թուրքեր ջարդեք սրանք դուրս էին եկել մեր Թալյաթի դեմ, ես հիմա ինչ ասեմ, ես հիմա արվեստով իմ կարողությունները ինչ կարողանում ասում եմ, մյուսը մարդկանց ես առաքյալ չեմ էլի, որ մոտենամ փորձեմ ասեմ գնա մեղք մի գործի բանս էս բաներ. Շնորհակալություն 29-ին եւ 30-ին։ Հա, ես իրանք դիտեմ։ Դիտեք ես ներկայում։ Տեսնենք Տոմսար կղկետերմից ձեր բերեք Տոմսեր շնորհակալ։ Բայց հետո կարողա գա մի հատ կարտեվալը տանեմ, էլի, ես մոտ ոչ հեռու ժամանակ։ Պայման, մենք սպասում ենք, շնորհակալություն, մենք դեռ եթերում ենք, քիչ շանս նորից կլինենք ուր եթերում։ Հիմա դեռ եթերում ենք, բարան, մեկ։